Artur Ovanisyan, hamecek. Շնորհակալություն Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի գործընկերներ, հարցս ուղղում եմ արտաքին գործերի նախարար պարոն Միրզոյանին. Պարոն նախարար, անցած շաբաթ դուք մասնակցեցիք 3 գումարած 3 տարածաշրջանային հարթակի նախարարական հանդիպմանը, եւ ես խնդրում եմ ձեզ մեր քաղաքացիներին եւ մեզ հետ կիսվել արդյունքներով եւ հատկապես երկու դրվագի վրա խնդրեմ ձեր ուշադրությունը հրավիրեք. Թուրքիայի հետ կարգավորման գործընթացի վերաբերյալ ինչ կարող եք ասել, ինչ ակնկալիքներ կարող ենք ուրեմն մենք ունենալ, եւ ըստ էության ես նաեւ կխնդրեմ ձեզ անդրադառնալ այն հարցին, որ կարծես թե հնչեց առաջարկ, որ 3 գումարած 3 հարթակը դառնա նաեւ հարթակ խաղաղության պայմանագրի վերաբերյալ. Ես կուզեմ նախ արձագանքեք, սա արդյոք առաջարկեր թե չէ, եւ ինչ կարծիք եք սրա մասին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, համեցեք պարոն Միրզոյան։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հարցի համար։ Ուզում եմ հիշեցնել եւ ընդգծել, որ 3 գումարած 3-ը տարածաշրջանային խորհրդակցական գործատվական հարթակ է, եւ մեկ անգամ չէ, որ մենք ասել ենք, որ մենք կարեւորում ենք մեր հարևանների հետ հարաբերությունները, մենք կարեւորում ենք իրավիճակը մեր շուրջը, մեր տարածաշրջանում, եւ մենք ձգտում ենք զարգացնել, էապես զարգացնել այն գործընկերների հետ հարաբերությունը, ում հետ ունենք հարաբերություն, եւ կարգավորել այն հարևանների հետ հարաբերությունը, ում հետ չունենք այդ հարաբերությունները այժմ, եւ հետո ըստ այդմ էլի զարգադրանք զարգացնելու տեսլականով։ Եվ մենք առաջին պահից էլ մասնակցել ենք 3 գումարած 3 հարթակի աշխատանքներին, եւ կարծում եմ, որ կշարունակենք մասնակցել։ Կրկին մենք կարևորում ենք տարածաշրջանում մեր հարևանների հետ մեր հարաբերությունները։ Ինչ վերաբերում է հարցի այն մասին, որ ինչպես կարող է այս հարթակը լինել կամ չլինել Հայաստան-Ադրբեջան բանակցությունների հարթակ, ապա ուզեմ ասել, որ այդ առաջարկը մեծ հաշվով չկա էլ դրված սեղանին, եւ եթե լինի էլ, մենք նպատակարմար չենք գտնի դրան դրական արձագանքել, որովհետեւ մենք Ադրբեջանի հետ ունենք մեր երկկողմ բանակցությունների ձևաչափ, ընդ որում բոլոր ուղղություններով եւ սահմանազատման եւ խաղաղության պայմանագրի շուրջ եւ հարաբերությունների կարգավորման, եւ այլ բան, որ տարբեր, ինչպես տարբեր բազմակողմ միջոցառումների ընթացքում, օրինակ, չգիտեմ, ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեա, որևէ այլ ՀՀԿ նախարարական եւ այլ, այնպես էլ 3+3-ին տարբեր երկրների նախարարները օգտագործում են այդ առիթը միաժամանակ միտեղ լինելու եւ իրենց երկկողմ հանդիպումներ եւ բանակցություններ եւս ունենում են։ Այս անգամ մենք էլ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ բացառություն չենք, մենք ունեցանք մեր բանակցությունների հերթական ռաունդը, մենք կենտրոնացանք խաղաղության պայմանագրի տեքստի վրա, փորձեցինք էլի դրական զարգացում ապահովել եւ մոտեցնել հնարավոր շուտափույթ պայմանագրի կնքումը։ Արձագանք։ Շնորհակալ եմ, քանի որ անդրադարձակ նաև Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ հանդիպմանը Ստամբուլում մեր կողմից ուրեմն հիշատակվող հանդիպումների ընթացքում, ինձ հետաքրքիր է նաև այն կոնտեքստում, որ Ադրբեջանի նախագահը այսօր օրինակ էլի հանդես է եկել հայտարարություններով, որտեղ Հայաստանին մեղադրել է ձգձգելու մեջ խաղաղության գործընթացը եւ խաղաղություն չցանկանալու մեջ նաև։ Ինձ հետաքրքիր է ձեր եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հանդիպման արդյունավետությունը, ինչպես է գնահատում, եւ առհասարակ այս կոնտեքստում ինչպես է գնահատում բանակցությունների գործընթացը։ Շնորհակալ եմ։ Գիտեք, առաջին անգամ չի, որ մենք ոչ կառուցողական հռետորաբանություն ենք նկատում պաշտոնական Բաքվից, սա որևէ կերպ, ինչպես քիչ առաջ Հայաստանի Հանրապետության վարչապետը ասաց, մեզ չի շեղում եւ չի շեղելու մեր ռազմավարությունից համբերատար եւ կառուցողական եւ ակտիվ կերպով աշխատել օր առաջ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորումը եւ խաղաղության պայմանագրի ստորագրումը իրականություն դարձնելու համար։ Իդեպ, կրկին շատ խորհրդանշական է եւ այսօր կարող ենք արդեն լիարժեքորեն ասել ձեր քվեարկությունից հետո, մենք ունենք արդեն մի իրավական պատմության մեջ առաջին իրավական փաստաթուղթը կնքված երկու երկրների միջև, եւ այդ փաստաթուղթը արդեն հիմք է դնում եւ որոշակի շատ հստակ պատկերացում է տալիս երկու երկրների կողմից միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման մասին,
Եվ նաև հետագա կոնկրետ սահմանների մասին եւ հետագա սահմանազատման մասին, այնպես որ ես կարող եմ միայն վերահաստատել մեր դիրքորոշումը եւ կրկին կոչ անել մեր հարևաններին ավելի կառուցողական ներգրավել բանակցություններում։ Թուրքիայի մասին հարցին ուղղակի ժամանակ չմնաց անդրադառնալ, բայց պետք է ասեմ, որ մեր երկխոսությունը եւս դրական հունով զարգանում է եւ ես կարծում եմ, մենք արդեն ունենք որոշակի շոշափելի առաջընթաց, այդ թվում եւ օթային տարածքից օգտվելու եւ այլ հարցերում, եւ կան որոշակի վստահության համապնդող միջոցառումներ, որոնք մենք պլանավորում ենք համատեղ անել։ Իհարկե, մենք ունենք պայմանավորվածություն եւ այդ պայմանավորվածության համաձայն սահմանը պետք է մասնակի գոնե բաց լիներ, հիշում եք կատեգորիաներում համար, ցավոք այժմ դա դեռ իրականություն չի, բայց մենք կաշխատենք այդ ուղությամբ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։